Արևելյան գործընկերության ոստիկանական համագործակցության Եռամիա գործողությունների ծրագրի շրջանակում հոկտեմբերի 18-ից 21-ը ոստիկանության կրթահամալիրում տեղի ունեցավ ոստիկանության էթիկա կոռուպցիայի դեմ պայքար թեմայով դասընթաց, որի անցկացման նպատակով Երևան էին ժամանել Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության համապատասխան ստորաբաժանման փորձագետները։ Ողջունելով միջոցառման մասնակիցներին ոստիկանության կրթահամալիրի պետի առաջին տեղակալ ոստիկանության գնդապետ Տիգրան Եսայանը կարևորեց եվրոպական երկրների հետ ոստիկանական համագործակցությունը, հույս հայտնելով, որ լեհ գործընկերների փորձը կնպաստի ոստիկանության տվյալ ոլորտում մասնագիտացված ստորաբաժանումների աշխատանքի արդյունավետության բարձրացմանը։ Արևելյան գործընկերության ոստիկանական համագործակցության գործողությունների ծրագրի շրջանակներում նախատեսված է ուսումնասիրել եվրոպական առաջատար երկրների փորձը ոստիկանության գործունեության ներքին վերահսկողության անձնակազմի ընտրության և տեղաբաշխման, էթիկայի ոլորտում կրթական մեթոդների կատարելագործման, ինչպես և կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում։ Դասընթացի ավարտին մասնակիցներին տրվեցին ավարտական հավաստագրեր։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հոկտեմբերի 22-ից 24-ը Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 19 դեպքից բացահայտվել է 15-ը։ Բացահայտվել է ապօրինի ծառահատման 40 գողության 21, խարդախության 8 կողոպուտի 2, թմրանյութի հայտնաբերման և հարկերից խուսափելու 3-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 3, սպանության և մարմնական վնասվածք հասցնելու 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 28 պատահար, ինչի հետևանքով 37 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է ուժեղացված ծառայությունը Երևան մտնող ճանապարհահատվածներում և մայրաքաղաքում։ Հոկտեմբերի 17-ից 23-ը Երևան քաղաքում իրականացված ուժեղացված ծառայության ընթացքում ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության առաջին սպայական գումարտակի ծառայողների կողմից ճանապարհային ոստիկանության հատուկ պահպանվող տարածք է տեղափոխվել 70 տրանսպորտային միջոց, որից 55 վարորդները մեքենան վարել են ոչ սթափ վիճակում, իսկ 15 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն է կազմվել համապատասխան փաստաթղթեր չունենալու և այլ խախտումների համար։ Մարզերում հոկտեմբերի 17-ից 23-ը ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության երկրորդ սպայական գումարտակի ծառայողների կողմից ուժեղացված ծառայության ընթացքում կազմվել է թաղանթապատված հողմապակիով երթևեկելու վերաբերյալ 11 արձանագրություն։ Ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 97 տրանսպորտային միջոց, 91 ավտոմեքենայի վարորդ մեքենան վարել է ոչ սթափ վիճակում, հայտնաբերվել է նաև ժամկետն անցապա պայմանագրով երթևեկող 12 տրանսպորտային միջոց։ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունում շարունակվում է 2016 թվականի հուլիսի 29-ին Երևան քաղաքի Սարի թաղում լրագրողների մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը։ Հիշալ իրադարձությունների ընթացքում լրագրողի մասնագիտական օրինական գործունեությունը խոչընդոտելու համար որպես մեղադրյալ ներգրավված ԱՍԵ-ի մատնանշած վայրում հայտնաբերվել և արգրավվել է ճապոնական արտադրության Սոնի ապրանքանիշի HXR NX3 մոդելի թվային տեսախցիկ։ Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայությունն առաջարկում է այն լրագրողներին կամ քաղաքացիներին, ում պատկանող Sony ապրանքանիշի HXR NX3 մոդելի թվային տեսախցիկը կորել կամ հափշտակվել է 2016 թվականի հուլիսի 29-ին Երևան քաղաքի Սարի թաղում տեղի ունեցած դեպքերի ժամանակ, տեսախցիկի տեխնիկական բնութագրերն ու պատկանելությունը հավաստող փաստաթղթերով դիմել Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայություն, քաղաք Երևան, Վաղարշ Վաղարշյան 13A, պատճառված վնասի չափը պարզելու և վնասի փոխհատուցման հետ կապված հարցերը լուծելու համար։ Անհրաժեշտության դեպքում տեղեկությունների համար զանգահարել 011-900-035 և 011-900-048 հեռախոսահամարներով։ Հոկտեմբերի 25-ին Երևանի ժամանակով ժամը 11-ից 13-ը արտերկրի մեր հայրենակիցները Skype-ի միջոցով կարող են հարցեր ուղղել ոստիկանության ներկայացուցչին, մասնավորապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու, քաղաքացիությունը դադարեցնելու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր և նույնականացման քարտ ստանալու, փոխանակելու, ըստ բնակության վայրի հաշվարվելու, կացության կարգավիճակ ստանալու, ինչպես նաև անձնագրային և վիզաների վարչության գործառույթներին առնչվող այլ հարցերի վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության
իշխանության Skype-ի հասցեն Armenian Police։ Հարցեր կարելի է ուղղել նաև press@police.am, dimum@police.am, էլեկտրոնային հասցեներին։